Պարոն Բադասյան, խնդրեմ։ Շնորհակալություն, մեծ արգո պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում ներման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագծի ընդունումը պայմանավորված է ներում շնորհելու ինստիտուտն առավել թափանցիկ եւ հաշվետու դարձնելու, հանցագործության հետևանքով տուժած անձան շահերի պաշտպանությունն ապահովելու, ներման ինստիտուտի հետ կապված գործնականում առկա որոշ խնդիրներ կարգավորելու, օրենսդրական դրույթները կատարելագործելու անհրաժեշտությամբ։ Մասնավորապես նախագծով առաջարկել են կարգավորել հետևյալ հարցերը. Սահմանվել են ներման խնդրագիրը չքննարկելու և այն վերադարձնելու դեպքերը։ Մասնավորապես այդ դեպքերը կապվում են պայմանական վաղաժամկետ ազատման, օրենքով նախատեսված այլ հիմքով բաժից ազատման դեպքերը, որպեսզի ներման խնդրագրերը չշարունակեն քննարկվել։ Ամրագրվել է տուժողների և նրանց իրավահաջորդների իրավունքների պաշտպանության կարևոր երաշխիք, մասնավորապես եթե խոսքը գնում է առանձնապես ծանր հանցագործությունների դեպքում, ապա ներդրվել է տուժողներին կամ նրանց իրավահաջորդներին ծանոթելու համակարգ, որպեսզի իրենց կարծիքը լսելու հնարավորություն ընձեռվի։ Երրորդը, նախատեսվել են ներման խնդրագրի քննարկման առնչվող տեղեկությունների գաղտնիություն ապահովելու կարգավորումներ։ Չորրորդը, կարգավորվել են ներման խնդրագրերը մերժելու դեպքում բացառիկ հանգամանքներում ներման նոր խնդրագրեր ներկայացնելու հետ կապված հարաբերությունները, որպես բացառիկ հիմքեր նախատեսվել են խնամքին երեխայի առկայությունը, արտակարգ ռազմական իրավիճակը, դատապարտյալի առողջությանը սպառնացող անմիջական կյանքին սպառնացող անմիջական վտանգը և նմանատիպ համանման դեպքեր։ Հինգերորդը, ներում շնորհելու գործընթացի թափանցիկության ապահովման նպատակով նախատեսվել է ներման խնդրագրերի մասին քաղվածքների հրապարակման պահանջ, մասնավորապես նախարարությունը ներման խնդրագրի մասին Հանրապետության նախագահի հրամանագրից քաղվածքները ստանալուց հետո երկու աշխատանքային օրվա ընթացքում դրանք տեղադրում է նախարարության պաշտոնական կայքեջում։ Նախատեսվել է նաև որոշակի ժամկետով ազատազրկման դատապարտված և ՑՄ ազատազրկման դատապարտվածների համար ներում շնորհելու ավելի վաղ ընթացակարգ։ Նշված դատապարտյալներին կարող են ներում շնորվել, եթե վերջիններս փաստացի կրել են պաժի կրումից պայմանական վաղաժամկետ ազատվելու համար պաժի օրենքով սահմանված մասի կեսը, ինչպես նաև մարդասիրական սկզբունքին համահունչ նախատեսվել է, որ ՑՄ ազատազրկման դատապարտված անձին կարող է ներում շնորվել, եթե նա փաստացի կրել է ազատազրկման ոչ պակաս քան 15 տարին։ Նախագծի ընդունման ակնկալվում է բացառել օրենսդրական նորմերի ոչ արդյունավետ կիրառումը և վերացնել օրենսդրական բացերը, ապահովել ներման գործընթացին առնչվող անձանց իրավունքների ամրագրումը և երաշխավորումը։ Նշեմ նաև, որ մի քանի դիտարկում ունենք պրոցեսը ընդհանուր թվայնացնելու առումով, որովհետև հիմա բավական մեծ փաստաթղթաշրջանառություն է և ներգրավված մարմինները՝ վարչապետի աշխատակազմ, արդարադատության նախարարություն, նախագահի աշխատակազմ, այդ պրոցեսները հեշտացնելու ուղղությամբ աշխատանքներ ենք տանում, ինչպես նաև թվայնացնելու, որպեսզի e-penitentiary համակարգով հնարավոր լինի ներման խնդրագրերը միանգամից ուղարկել և մեկ մարմին դրանք նախապատրաստի ներկայացնի որոշում կայացնողներին։ Եվ հարկե նշել նաև, որ այս նախագիծը մշակվել է արդարադատության նախարարության և ազգային ժողովի նախագահի տեղակալ Վահե Ինֆիաջյանի, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զորաբյանի կողմից համատեղ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բադասյան, e-penitentiary-ն, որքան ես տեղյակ եմ, արդեն ինքը պատրաստ է, ի՞նչն էր խնդիրը, սերվերները չկային, թե ինչու՞ չէր շարունակվում։ Տեխնիկական խնդիրներ կան համակարգչերի, համակարգիչների քիչ քանակ եւ այլն, որոնք վերջի կառավարության որոշմամբ կարծեմ մեծապես լուծեցինք։ Շատ լավ, հարցեր եւս մեկ փաստացի, էլի բարելավող դրույթներ այս անգամ ներման մասին օրենքում։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը, դեմ չկա, նախագիծն ընդունված է։